Ձերի պապը որ Նիկոլերի լրատվականները չի տանը տագնելա ավել պակաս գրեն ներվերներս խախտվի Չէ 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 Ձեր պահանջը Մեր պահանջը մեկն է Մենք բոլորս էլ գիտենք որ դավաճանություն է եղել Բայց որ գլխավոր դավաճանը ինքնախոստովանությունը արել Մենք պահանջում ենք անապահ կալանավորել Պետա եթե ես այսօր կանգնեմ ասեմ ես գլխավոր դավաճանին սպանելեմ հենց ինձի կալանավորեմ Պրոստո ստե ժողովրդս են վախնում, ինձ կկալանավորեն։ Բայց որ կանգնելա խորհրդանում գլխավոր առաջ ամբիոնից ելույթա ունենում ու ասում հայտարարումա որ կարայի պատերազմ կանգնացնեի, բայց նույն կարգավիճակին կլինեինք, բայց առանց զոհեր, այսինքն մեր երեխեքին իրեն կնիկա ինչ է դա, իրեն սրբապիղծ կնգա ասածը իրագործեց։ Հանուն ոչնչի մեր երեխեքին տարավ սպանեց։ Հոսայք ներեխեք։